Հունվարի 11-ին Ռուսաստանի Դաշնությունում տեղի ունեցած Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Հայաստանի Հանրապետության ղարպետ Նիկոլ Փաշինյանի առանձնազրույցի մասին տարբեր տեղեկություններ են շրջանառվում։ Իշխանական կուլիստերում նույն հանդիպման մասին այլ տեղեկություններ են պատտվում, իսկ անդիմադիրները նույն հանդիպման մասին միանգամայն այլ բաներ են պատմում։ Անդիմությունը պնդում է, թե Պուտինի եւ Փաշինյանի միջև տեղի ունեցել սառը զրույց, որին ཐածքում Պուտինը Փաշինյանից հետաքրքրվել է, թե ինչու է լարված իրավիճակը հանրապետությունում ու հետաքրքրվել կարծես թե բոլորը վարչապետի հրաժարականն են պահանջում որինի պատասխան Փաշինյանն ասել է թե բոլորը չեն այլ մի փոքր խումբ է որը չի ներկայացնում հասարակության ընդհանուր դրամատրությունը իսկ ժողովուրդն իմ թիկունքին է ինձ է սատարում Փաշինյանը վստահեցրել է որ այդ խումբն էլ arachicայում կխաղացվի որևէ անկայուն բան չկա ըստ ընդդիմադիրների կողմից շրջանառվող վարկածի Պուտինն էլ իր հերթին հայտարարել է թե իր համար շատ կարևոր է որ այդ տարածաշրջանում կայունություն ունեն լինի ագնարկելով թե Փաշինյանը պետք է հեռանա իսկ իշխանական աղբյուրների ժողովուրդօրաթերթին տեղեկություններ հասան այն մասին որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ նույն հանդիպման մասին լրիվ այլ բովանդակությամբ տեղեկություն է ներկայացրել իր թիմակիցներին Փաշինյանն իր մտերիմներին ասել է որ ինքը Պուտինի հետ ունեցել է շատ ջերմ զրույց որի ընթացքում Ռուսաստանի նախագահն ասել է թե ինքն անվերապահ աջակցում է Փաշինյանին ավելին եթե առաջի կամ հերթ ական կամ արտահերտ ընտրություններ լինեն։ Ըստ Փաշինյանական Բարկաጺ Վլադիմիր Պուտինը հրաπαրակավ կսատարի ղորцоղ վարչապետին։ Վարչապետն իր թիմակիցներին վստահեցրել է, որ Պուտինն իր կողքին է ու իրենք անհังգստանալու առիթ չունեն։ Իշխանությունները, որ ամենաբարձրն ինքնի էին ինքնիշխանություն գոռում, ծաղրում էին Ռուսաստանից քաղաքական դաբրոբերողներին, բավականին